վերջին մեկ շաբաթում Հայաստանի տարածքում 3 երկրաշարժ է գրանցվել, ընդ որում 2-ը Արարատի մարզում։ Հունիսի 30-ին Ճամբարակ քաղաքից 13 կիլոմետր հարավարևմուտք ընկած հատվածում էին ցնցումներ եղել։ Էպիկենտրոնում ուժգնությունը կազմել էր 3-ից 4 բալ, 2-ից 3 բալ ուժգնությամբ էլ զգացվել էր ծովագյուղում։ Դրանից 2 օր անց գրանցվեց երկրորդ երկրաշարժը, այս անգամ Արարատի մարզում Մարմարաշեն գյուղից 3 կիլոմետր հարավարևելք։ Էպիկենտրոնում ուժգնությունը 3 բալ էր, այն զգացվել էր Արտաշատ քաղաքում, Դվին, Մարմարաշեն և Արաքսավան գյուղերում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Այսօր էլ սեյսմիկ ծառայությունը հայտարարեց ևս մեկ երկրաշարժի մասին Մարմարաշեն գյուղից 6 կիլոմետր հարավարևելք։ Երկրաշարժի ուժգնությունը կազմել է կրկին 2-ից 3 բալ, 2 բալ ուժգնությամբ զգացվել է Դվին, Մարմարաշեն և Ոստան գյուղերում։ Ընդհանուր առմամբ տարածաշրջանում սեյսմիկ ակտիվություն է նկատվում, օրեր առաջ բավական ուժեղ 7 բալանոց երկրաշարժ էր գրանցվել Թուրքիայում, Վան քաղաքից 55 կիլոմետր հարավարևելք։